Արեքնաս Մանուկյանը ասում է պետքա քրեականացնել սուտը։ Այն ֆոնին, որ քիչ առաջ ես հայց եմ ներկայացրել իր դեմ սուտ խոսալու հետ կապված, եւ Տիկին Մանուկյանը, որը որ վերջին 3 ամսվա ընթացքում 4 նախադասություն տարբեր տեղերում տեքստի դնելով 4 ամիսա կարդում է ասֆալտը, Հունաստանը, բուկմեկերական գրասենյակ, այնպես չեմ հիշում։ Մի օր կպատմեմ ձեր ղեկավարի նույն հունական կղզում պատմությունները, ուղղակի չեմ ուզում շատ անձնական դաշտ մտնեմ, այնց հետաքրքիր բաները իմ պատմում, ուղղակի չեմ իջնի այդ մակարդակին։ Եվ դուք դատարանում պատասխան կտաք, եւ դատարանը վստահ եմ ձեզ կպարտավորեցնի գալ ստեղ այդ նույն թղթով երևի, թե ուղղակի տեքստի տեղերը կփոխեք եւ ներողություն կխնդրեք, տեղում քիչ խոսացեք, դուք դրա իրավունքը չունեք, հարգելի պատգամավորներ։ Ուրեմն, ինչ վերաբերում է վիրավորանքներին, այո, առաջ հետաքրքիր բաներ կատարում, երբ որ դահլիճում նստած էին քրեական հեղինակություններ Հայաստանի Հանրապետությունում, երբ որ ինչ-որ մեկը Սերժ Սարգսյանի հետ կապված բաներ ասում, գնում էին Պաձեզդում, ապտակում էին, հետո ստե դահլիճում ասում էին, դե լավ, հլը մենք ասենք էտի ոչինչ, բայց դու ինչ իրավունք ունես, դու կուլտուրական մարդ ես, տենց բաներ ես անում, հիմա տենց բաներ իհարկե չկա։ Մեզ մեղադրում են, ասում են, մենք իբր ատելության խոսք ենք ասել։ Լավ, բա մենք երբ որ ընդդիմություն էինք, ինչի՞ Սերժ Սարգսյանի ընտանիքի անդամների անունները չգիտեինք ու չէինք ասում։ Լավ, ինչի՞ մենք մականունավոր պատգամավորներին մականունով հրապարակային չէինք դիմում։ Ուղղակի հեղափոխությունից հետո այն գաղջը, որը որ կար, որոշեց այդ լուսավոր բանը, որը Հայաստանի Հանրապետության մեջ տեղի ունեցավ, իր գաղջով լցնի, իր ատելությամբ լցնի։ Մատի, այսպես ասած, փաթաթան վերցնելով, ինչ որ քաղաքացիների կողմից խիստ բացասական դեպքը, որի հետ հաճախ խոսվում են, այդ դագաղներ, լենթեր եւ այլը, որը ես անձամբ այդ օրը քննադատել եմ բարձրաձայն, տենց մատի արդարացում որպես վերցնելով, սկսեցին ատելություն, հա, սկսեցին իրար այդ լրատվամիջոցներ գնել եւ բան անել, այդ ատելությունը տարածել։ Դահլիճում նստած ասում են, եկեք դատապարտենք, այդ այտենց բան չի։ Գևամ Մանուկյանը սերրական բնույթի հայհոյանքներ ա գրում Facebook-ում երկարատև ժամանակ։ Ագնեսա Խամանը մտնում ա իմ եւ մնացած մարդկանց նկարների տակ, վիրավորանքներ ա գրում։ Լուրջ դուք եկել եք ստեղ վիրավորանքից եք խոսում եւ ասում եք, որ դες բան չի, մենք բան չենք արել, մեզ հենց այնտեղ ասեցին, չասեմ ինչ։ Ուրեմն ակնհայտ է, որ երկակի այդ խնդիրը կա։ Եթե դուք էլ եք դրա մասին խոսում, մենք էլ ենք դրա մասին խոսում, երկակի կա։ Ինչ ազգային ժողովը աշխատում, հանդիմությունը ինչով է զբաղված, քանի օր ես դրական նախաձեռնություն ունեք։ 3, 4, 5, այս 6, եկել եք ստեղ վիրավորանք, ամբողջ մեր կռիվների պատճառը քողարկված վիրավորանքն է։ Պարոն Վարդանյան, եթե ձեզ թվում է, որ ձեր գեղարվեստական ձևակերպ, դուք ինձ մի ասեք, ես ինչ ձևով խոսեմ, հարգելիս, այդ ժամանակ անցել է, որ դուք կարող եք ինչ-որ մեկին մի բան ասեք։ Եվ եթե ձեզ թվում է, որ դուք կարող եք գեղարվեստական ձևակերպումով քողարկված վիրավորանքներ հնչեցնել, եւ դրա պատասխանը չի լինելու, դուք շատ սխալվում եք։ Այդ բանը պետք է դադարեցվի, եւ դուք փաստեցիք, որ դրա անհրաժեշտությունը կա։ Շնորհակալություն, որ դուք ապացուցեցիք հակառակը։ Մեծ արգոն նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Մամիջանյան, պսակներով, ֆեյքերով իշխանության եկածը արդեն հենց նույն կերպ էլ գնացել է։ Սակայն խնդիրն է նա, որ ոմանք իշխանության են եկել իրական պսակներով ու իրական դագաղներով, որոնց մեջ գոյություն ունեցող կենթանի, նախկինում կենթանի քաղաքական գործիչների դիակներ էին, ու դրանի պատասխան Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մի խումբ պատասխանել է այդպես դեմոնստրատիվ ակցիաներով։ Դե կոնկրետ որ անունը թվարկեմ, պարոն Մամիջանյան, 90-ական, 98-ից ի վեր բոլոր քաղաքական սպանությունները թվարկեմ, թե չթվարկեմ, ասում եք ու մասին է խոսքը։ Լրություն դահլիճում, Տիկին Ստամբուլյան, այլևս չլսեմ դահլիճում։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի մարմնի տարբեր մասերը ուտելու պատրաստ տարբեր ֆեյքերին, ես դա պարբերաբար ասել եմ, որ դրանք ես պատկերացնում եմ, թե կոնկրետ այն ընդդիմադիրի դեմքով նստած դա գրում է, մտածելով, որ հետո գործընկերները գնալու են ազգային ժողովում, ասելու են, այ ես ա ձեր աջակիցների մակարդակը։ Ու շիզոֆրենիա չի, ժողովուրդ չի կարա բանական աջակցող մարդը նման բան գրի ուղղակի։
Այդ Արիկ Սաղաթելյանի հերթական մտքի գլուխ գործոցն է, էլի փայլատակումն է ինքը, քանի որ տենց բաներով շատ հայտնի է։ Ամեն անգամ մի ցնծություն եմ ապրում, եւ պարոն Վարդևանյանը կամ Հայաստան Դաշինքից ինչ որ մեկը հղում անում Freedom House-ին կամ ինչ որ այլ միջազգային կազմակերպության, հիշելով թե Ռոբերտ Քոչյանը ինչպես է ռուսական լրատվամիջոցների առաջ ասում, այս սրանք եկան, բացեցին, իրա օրոք բացված այդ միջազգային կազմակերպությունները, ինքը վերագրում էր, թե մենք ենք բացել, այ դա կործանեց ամեն ինչ, Հայաստանում հակառուսականություն է սերմանում, բայց պարոն Վարդևանյանը այստեղից գալիս է այ Freedom House-ի հետ, մի վիճեք։ Դե պարոն Վարդևանյան, հիմա ազար ներեղություն, կներեք։ Freedom House-ը չի բացել, բացահայտությունների հիմնադրամն է բացել Հայաստանում Քոչյանը, պարոն Լրություն դահլիճում։ Խնդրում եմ, մի ստիպեք փակագծերը բացեն։ Պարոն Արծմիկ Մինասյան, ասում եք դատախազուս, այո, համապատասխան դիում եք ներկայացրել, շատ ուրախ եմ այդ կապակցությամբ, որտեվ պետք է նորից մեջբերեմ երեկվա Արթուր Ղազանյանի խոսքերը։ Դա աշխարհաքաղաքական կարևորություն ունի, այն թուրքական աշխարհը միավորող պորտալարի դեր ունի, բնական է կարող են լինել սպառնալիքներ եւ ճնշումներ։ Ինձ հետաքրքիր է, եթե իրավիճակը հասնի, եթե ճնշումները հասնեն այն աստիճանի, որ այլևս հնարավոր չլինի բանակցություններով խնդիրը կարգավորել եւ արդեն լինի սպառնալիք պատերազմի։ Դուք, գիտակցելով լրջությունը, գիտակցելով պահի կարևորությունը եւ անվտանգային նշանակությունը, պատրաստ կլինեք հրաժարվելու ձեր պաշտոնից կամ հետաձգելու կամ թույլ չտալու պատերազմը։ Պարոն Մինասյան, թե դատախազության, թե քննիչների համար ձեզ հարցնում եմ, որտեղից պարոն Ղազանյանին ինֆորմացիա, որ Ադրբեջանի պատերազմ հրահրելու նպատակը Հայաստանում իշխանափոխությունն է, վարչապետի հրաժարականն է, եւ արդյոք Ադրբեջանը պարոն Ղազանյանի միջոցով մեզ կարող է պատասխանել, թե ով է նրա նախընտրած վարչապետի թեկնածուն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արթուր Դավթյան, համեցեք, պարոն Մինասյան, հարցը հրետորական էր ինչ-որ չափով, երբ որ ելույթ կունենաք, երբ որ ելույթ կունենաք, այդ ժամանակ կարձագանքեք։ Արթուր Դավթյանն է խոսում, համեցեք, պարոն նախագահ։ Նկատի առնելով Երևանից գերիների անհետ կորածների, հարազատների պահանջներն ու վրտովմունքը, եւ այսօր էլ նաեւ ազգային ժողովի հարակից տարածքում մեր հայրենակիցների հավաքը, առաջարկում ենք կոնսենսուսով որոշում կայացնել այսօր կառավարության հետ հարց ու պատասխանից հետո, անցկացնել լսում, հրավիրելով Նիկոլ Փաշինյանին, պաշտպանության նախարարին, արտաքին գործերի նախարարին, ԱԱՑ տնօրենին, ինչպես նաև հարազատների ներկայացուցիչներին այս տարիջում կազմակերպելու եւ հարցերին, հնչեցվող հարցերին պատասխաններ տալու համար։ Սա կարևոր է նաև, որովհետեւ բազմաթիվ հարցեր, որոնք հնչեցնում են